Խորհրդարանական ճեպազրույցների ժամանակ լրագրողներն անհամբեր սպասում էին օրինաց երկրի ներկայացուցչին, որ հարցնեն. Երկուշաբթի Վանաձորի ավական ու նիստի ժամանակ իսկապես կքվյարկեն Լուսավոր Հայաստանի թեկնածուի օգտին, թե ոչ։ Այո, քվյարկելու ենք, այնպես ինչպես հայտարարել ենք։ Հայկական վերածնունդը իր հայտարարության մեջ ինչպես ներկայացրել է, այնպես էլ իրականացնելու է, այնպես էլ անելու ենք։ Բարգավաճ Հայաստան ու հայկական վերածնունդ կուսակցությունները հայտարարել են, որ կսատարեն Լուսավոր Հայաստանի թեկնածուին։ Ժառանգություն խմբակցության ղեկավար Զարուհի Փոստանջյանը նշեց, որ միավորվելուց առաջ այդ ուժերը նախ պետք է ճշտեն իրենց քաղաքական օրակարգը։ Հակ խմբակցության ղեկավարն էլ կարծիք հայտնեց, որ ՕԵԿ-ը կգործի, ինչպես հայտարարել է։ Այս երեք կուսակցությունները, որ դուք մատնանշեցիք, իրենց քաղաքական օրակարգը պետք է տարբերվի հանրապետական կուսակցության քաղաքական օրակարգից։ Իսկ այսօրվա քաղաքական օրակարգը մեր Հայաստանի Հանրապետությունում դա համակարգային փոփոխությունն է։ Ես չգիտեմ, իրենք այդ համակարգային փոփոխությանը պատրաստ են, թե ոչ։ Չեմ կարծում, որ կուսակցական կարգապահությունը այնքան ցածր մակարդակում է գտնվում, որ չկարողանան ապահովել այդ կարգապահ քննությունը։ ԲՀԿ-ից ճեպազրույցներին ներկայացել էր Լյովա Խաչատրյանը։ Պատգամավորը շաբաթվա քաղաքական իրադարձությունների մեջ կարևորեց կառավարության կազմի փոփոխությունը, բայց կարծիք չհայտնեց։ 2000 տարի առանց տենալու հավատացել ենք, այսուհետ մենք պետք է տենանք նոր հավատանք։ Կտեսնենք ռեալ արդյունքներ, կտան գնահատական առայժմ, ռեալ արդյունքներ առայժմ Դաշնակցություն խմբակցության ղեկավար Արմեն Ռուստամյանը նշեց, որ չլուծված խնդիրները բազմաբնույթ են, որոնք արագ կուտակվում են, ուստի դրան համապատասխան փոփոխություններ են անհրաժեշտ թե հարաբերությունների մեջ, թե խաղի կանոնները փոխելու առումով։ Նոր վարչապետը, այո, բավականին լուրջ, բազմաբնույթ և ոչ մի այսպես ասած տաբուներով չկաշկանդված, նախորդ իներցիաներով չկաշկանդված լավջագույն փոփոխությունների գործընթաց է սկսել։ Հիմա մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի այդ գործընթացը հախուռն բնույթ չկրի, լինի ուղղորդված, լինի հստակ տրամաբանությամբ, նպատակային։ Հանրապետական խմբակցության ղեկավարը հայտարարեց, որ կառավարությունը շարունակելու է կյանքի կոչել նախորդ կառավարության կիսատ թողած ծրագրերը։ Նրա խոսքով առաջիկայում նախ պետք է ստեղծվեն հիմքեր և հետո կանցնեն գործողությունների։ Շատ կտրուկ փոփոխությունները կարող է նաև ինչ-որտեղ վտանգավոր լինել։ Այսինքն պետք է նախ ստեղծվեն հիմքերը, հետո անցնել արագ փոփոխությունների։ Վահրամ Բաղդասարյանի խոսքով կառավարությունն առաջիկայում կներկայացնի նոր ծրագիրը, որից հետո հնարավոր կլինի ավելի մանրամասն խոսել բարեփոխումների մասին։ Լիաննա Ներսիսյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։